Բարև ձեզ, մոտ 1 տարի առաջ ենք իրական հատվածում անդրադարձել Շուշիում արհեստագործական ուսումնարան բացելու ծրագրին։ Այն ժամանակ ուսումնարանի շենքի շինարարական աշխատանքները դեռ շարունակվում են, ծրագրերն էլ որքան գեղեցիկ, նույնքան էլ անիրական էին թվում։ Ուրախության հետ ինչ որտեղ թերահավատություն եւս կար, կստացվի արդյոք։ Իսկ թե ինչ ունենք 1 տարի հետո, դատեք ինքներդ միջանկյալ տեսանյութը միայն փաստերը ներկայացնելու։ Շուշիում ժամանակակից արհեստագործական ուսումնարան ունենալու գաղափարը վաղուց կար, մոտ 1 տարի առաջ ծրագիրն իրականացավ։ Բերդաքաղաքում իր դռները բացեց նորակառույց ուսումնարանը։ Այն նախագծվել եւ կառուցվել է ֆրանսիական նմանատիպ կրթօջախների օրինակով։ Ֆրանսիական օրինակով են ոչ միայն շենքային պայմանները, նաեւ կրթական ծրագիրն է փոխարվել, իսկ վարպետ դասատուների եւ ղեկավար կազմը վերապատրաստվել են Ֆրանսիայում։ Ուսումնարանի նյութատեխնիկական բազան լյուլի բավարարված է։ 2015-16 ուստարում Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանը 9-րդ դասարանը ավարտած մոտ 6 տասնյակ ստանանթուներ 3 հիմնական մասնագիտությունների գծով։ Ներկայությամբ ուսումնարանում գործում է 3 մասնագիտությունների խումբ՝ շինմոնտաժային աշխատանքների, հարդարման շինարարական աշխատանքների և ջերմատեխնիկա սանտեխնիկայի բաժինը։ Ամեն մասնագիտությունների խումբ իրար մեջ ընդգրկում է մի շարք մասնագիտություններ։ Այ օրինակ հարդարման շինարարական աշխատանքներում, որպես այդպիսին, սովորում են երեխեքը սալիկապատող, հարդարող, ներկարար, նկարիչ ներկարար, խճանկարիչ եւ այլ աշխատանքներ։ Նորաբաց ուսումնարանը հրապուրիչ է ոչ միայն շենքային պայմաններով, նաեւ ուսման պայմաններն են գրավիչ։ Առաջին տարին սահմանվել է անվճար, բացի անվճարելուց պետության կողմից տրամադրվում է կրթաթոշակ։ Եվ երեխեքը աշխատելով շինհրապարակներում ստանում են աշխատավարձ մինիմալ աշխատավարձի 30%-ի չափով։ Ընդ որում Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանում միայն մասնագիտական առարկաները չեն ուշադրության կենտրոնում, պակաս պահանջկոտ չեն նաև հանրակրթական առարկաների ուսուցիչները, սովորեցնում եւ պահանջում են այն, ինչ նարաժեշտ են համարում վաղվա արհեստավորի համար։ B, փոքրատոմ B, քառակուսի -4AC։ Լոգարիթմական հավասարումներ եւ անհավասարումներ։ Հիմնականում մենք ուսուցանում ենք այն թեմաները, որոնք իրենց անհրաժեշտ են իրենց մասնագիտության մեջ, շինարարության մեջ, ինչ որ անհրաժեշտ է։ Ընտրել եմ հարդարման եւ շինարարական աշխատանքներ, որտեղ սիրում եմ այդ աշխատանքը։ Մաթեմատիկան պետք է որպեսզի կարողանան ճիշտ հաշարկումներ անել։ Հանրակրթական առարկաները սովորում են, սակայն աշկերտների համար առավել հետաքրքիրը ներքնահարկում անցկացվող դասաժամերն են։ Արհեստանոցները համալրված են որակյալ աշխատանքային գործիքներով, աշկերտներն էլ այստեղ մտնում են միայն զգեստափոխվելուց հետո։ Այստեղ սովորական դպրոցահասակ երեխաները վերածվում են փոքրիկ վարպետների եւ գյուտարարների։ Ամեն դասաժամը նրանցից յուրաքանչյուրի համար բացահայտումների հնարավորություն է։ Սկզբից բացահայտել են ամենակարևորը։ Արհեստավորը առաջին հերթին պետք է անվտանգության կանոններին հետևի, հոգ տանելով թե իր, թե շրջապատի մասին։ Ստենդի վրա մանրամասն ներկայացված են անվտանգության տեխնիկական միջոցների կիրառման ձևերը։ Ընդ որում ստենդի վրա աշակերտները նաև իրենց ծանոթ դեմքեր կհայտնաբերեն, գուցե նաև իրենց գտնեն։ Հենց մեր աշակերտներին նմանատիպ պաշտպանիչ միջոցները կրած, մենք նկարել եւ կծել ենք այստեղ որպես օրինակ եւ նրանց եւ մնացած աշխատողների համար, թե եկող տարի եկող աշակերտների համար, թե հենց նրանց համար։ Այստեղ առայժմ միայն տղաներն են արհեստ սովորում։ Ուսումնական տարվա սկզբին աղջիկ դիմորդներ եւս ունեին, մտքափոխվեցին։ Սկզբից կային ցանկացողներ, բայց հետո ինչ-ինչ պատճառներով չեկան։ Գուցե նրա համար, որ ավելի շատ տղաներ են, բայց դա մեզ համար առաջնային խնդիրներից մեկն է համարվում։ Ուսանք եկող տարի այդ խնդիրը կլուծվի ինչ որ չափով ու աղջիկներ եւս կանգնեն մեր ուսումնարանում։ Փոխարենը ողջ բազմազանությամբ հանրապետության շրջաններն են ներկայացված։ Մհեր Բաբայանը վստահեցնում է, աշկերտներ ունեն Արցախի բոլոր շրջաններից։ Բոլոր շրջաններից ունեն, եւ Քարվաճառից, եւ Ասկերանից, եւ Մարտունից, եւ Մարտակերտից, ամենտեղ Հադրուտից եւս ունեն։ Շրջաններից ժամանած աշկերտների կեցության եւ սննդի հարցերը հոգում է ուսումնարանը։ Արտյոմ Ավետիսյանը ուսումնարանի մոտ 6 տասնյակ 20-ից մեկն է, Մարտունու շրջանից է։ Կարտալից ստացան, որ բասկալա հեստակալության ուսումնարանը եկել եմ սովորում ուսադրում։ Սովորում եմ երախմասարքով աշխատելը, պայկա,
Արտյոմը աշխատելուց ավելի խոսքաշատ է, անվտանգության կանոններն է բացատրում կետարկետ, հետո էլ անկեղծանում։ Այս աշխատանքը սովորաբար երկու վարպետ միասին ավելի հեշտությամբ են կատարում, բայց ինքը գերադասում է հենց սկզբից սովորել, ինչպես է հնարավոր գործը միայնակ գլուխ բերել։ Այս խմբի աշկերտների կողմից պատրաստված առաջին դետանը իրենց ձեռքերով, որտեղ օգտագործվել է եռակցման սարքը, այս երկու ծրված խողովակները իրար միացնելու համար, մոնտաժելու համար, ինչպես նաև հիդրավլիկ խողովակաճռիչը այս սարքը, որով նրանք կատարել են, իրականացել են ծռում երկու խողովակը և հետո իրար միացրել։ Որքան էլ նյութատեխնիկական բազան հարուստ և արհեստանոցները հագեցված լինեն, ուսումնարանում համոզված են, առանց գործնական պարապմունքների ուսուցումը ամբողջական լինել չի կարող։ Դասասենյակներում և արհեստանոցներում սովորածը ուսումնարանի աշակերտները օրեր անց արդեն շինհարթակում են փորձարկում ամրապնդում։ Ամենամոտ շինհարթակը հենց հարևանությամբ կառուցվող հանրակացարանի շենքն է։ Մի շաբաթ մեր մոտ ուսուցումը իրականացնելուց հետո երեխեքը երկու շաբաթ աշխատում են շինհրապարակներում։ Հենց այսօր 6 աշկերտ աշխատում է Շինվեպլուսի հարթակներին։ Երկու հոգի աշխատում են պարկետ խփողի հետ, մի հոգի աշխատում է սալիկագործի հետ, երկու երեխաներն էլ մեզ մոտ կատարում են բարեկարգման աշխատանքների հետ են աշխատում։ Պետք է սովորեն, լեռնորեն ուսանան երեխեքը, բայց իրանք թեորիապես պատրաստված գալու են, մի քիչ էլ որ տանում են, կարելի ասել, որ պատրաստված են, կսովորեն։ Փորձված վարպետները կատակում են արհեստի հետ կապված նրբությունները, գուցե իրենք են երեխաներին սովորեցնում, բայց հա աշխատանքային կարգապահության ու անվտանգության կանոնների պահպանման հարցում իրենք աշակերտներից սովորելու շատ բան ունեն և գիտեն, և կիրառում են։ Ուղղակի պետք է մեր մասին մտածել դա համար։ Օրինակ, մեր բացին կեքը հատուկ սարքավորումներից է պատասը, որպեսզի ծանր բանի ընկնի, ցավ չտա։ Ձեռնոցները նույնպես դա համար է նախատեսված, ինչպես նաև գլխարկները մեր գլխին դրած։ Շատ պաշտպանողական դեր են կատարում։ Ծնկականները, որ ծնկները չվնասվի, ձեռնոցները աշխատելուց սուր ծակող իր հետ զգուշ ու գլխարկը, որ գլխի հետ ինչ-որ պատահի պահի։ Իսկ տղաների աշխատանքի մասին շինարարության պատասխանատուններն են խոսում, ընդ որում խոսում են բավական ոգևորված։ Կարլին է առած գործում է, որ ասում եմ երեխաներ կան, որ մեզ մոտ արդեն պատրաստ են, կարան վարպետ դառնալ, հերթականից մեկը Կարլին է։ Մի քիչ էլ իրա ուրա աշխատի, իսկականից կդառնա վարպետ։ Կարանք, եթե թույլտվություն լինի տարիքային ազատություն, մայիսից, որ իրանց ազատում են դպրոց, այդ տղան կամ մեզ մոտ աշխատի։ Երեխաները նաև աշխատավարձ են ստանում շինհարթակում, նրանց աշխատանքը հաշվարկվում և գնահատվում է, գործընթացը համապատասխան պայմանագրով է կարգավորվում։ Մեր տնօրենության պայմանավորվածություն կա, երեխեքը որտեղ աշխատեն, պիտի վարձատրվեն։ Այսինքն ամեն օր իրան գալիս են իրաց թերթիկով, թերթիկի վրա գրած են իրանց անուն ազգանունը, իրանց վարպետը տեղում, ով ինստրուկտաժ անցակացել անվտանգության կանոնները, և այն ժամը, որ եկել են իմ մոտ աշխատելու։ Մեկ էլ գնալուց ստորագրում են, որ աշխատանքը հատվածի գնում են։ Մեր տնօրենության կողմից իրանց տնօրենության պայմանություն կա, որ մեկ երեխեք են վարձատրելու ենք։ Եվ այսպես երկու տարի շարունակ, իսկ երրորդ տարին աշակերտը ինքը կկարողանա ընտրել գնալ շինարարությունում աշխատելու, թե շարունակել ուսումնարանում խորանալ ընտրած մասնագիտության մեջ։ Ուսումնարանը իրականացվում է 2+1 սիստեմով, այսինքն 2 տարի պարտադիր կրթվում են երեխեքը հենց ուսումնարանում, ցանկության դեպքում երրորդ տարին արդեն իրենք շարունակում են զուտ մասնագիտական, նեղ մասնագիտականով, այսինքն կոնկրետ այդ մասնագիտությունների խմբից ընտրված մեկը, իսկ եթե ոչ, երեխեքը 1 տարի հնարավորություն ունեն աշխատելու շինհրապարակներում, որից հետո մեր մոտ քննություն հանձնելուց հետո կարան նոր ստանան դիպլոմ։ 3 տարի ուսուցանվելուց հետո երեխեքին տրված դիպլոմը համարժեք է ներկայիս 12 ամառ կրթության ատեստատի։ Եզնիկ Մոզյանում նոր ուսումնականին ընդառաջ նախապատրաստվում են ընդունելությանը 9-ամյա կրթության հիմքի վրա։ Պայմանները ըստ ամենայնի նույնը կմնան, կընդլայնվի առաջարկվող մասնագիտությունների ցանկը։ Թեմայի շուրջ զրուցելու ենք Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանի տնօրեն Վասպուրակ Կարապետյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն զրույցի հրավերը ընդունելու համար։ Առաջին ուսումնական տարին ավարտին է մոտենում, կարծում եմ Շուշիում արհեստագործական ուսումնարան ունենալու ծրագրի մասին արդեն կարող ենք
խոսել նաև գործնական իմաստով գոնե ընթացիկ արդյունքների մասին։ Մի տարվա ընթացքում այն ծրագրերը, որոնք մենք նախատեսել էինք իրականացնենք, կարելի ասել, որ գլխավորապես իրականացվեցին, իհարկե որոշակի փոփոխություններ եղան, նույնությամբ չէր, որ իրականացվեցին, քանի որ ընթացքում մենք տեսանք, որ մեր ճկուն համակարգը հնարավորություն կտա ավելի կատարելով գործել, ավելի արդյունավետ դարձնել ուսուցումը, որի շնորհիվ մենք կարողացանք ավելի լավ արդյունքներ ապահովել, քան թե նախատեսված էր ծրագրում։ Ծրագրին դեռ մինչև մեկնարկը ծանոթ էինք, նշեցիք, որ գործնական կիրառման ընթացքում էլ որոշակի փոփոխությունների ենթարկվել է, այսօր ինչ ունենք այդ ամենի արդյունքում։ Ուսումնարանը ապահովված է լիարժեք նյութատեխնիկական բազայով, ոչ միայն այս տարվա մասնագիտությունների համար, այլև մենք որոշակի արդեն նախապատրաստություններ ունենք եկող տարվա, նոր ուսումնական տարվա մասնագիտությունների համար ձեռք ենք բերել որոշ չափով սարքավորումներ, գործիքներ, մանկավարժական մասը ունենք մերը, քանի որ արհեստագործական ուսումնարան է, ուրեմն պետք է բաժանենք երկու մասի մանկավարժական կոլեկտիվը, արտադրական ուսուցում և հանրակրթական մաս։ Հանրակրթական մասում մենք ունենք 11 ուսուցիչներ, իսկ արտադրական մասում ունենք 4 արտադրական ուսուցման վարպետներ, որոնք, որ ինչպես նախորդ հանդիպումների ժամանակ նշել էինք, Ֆրանսիայում վերապատրաստում անցել են և դասավանդելու ընթացքում էլ մշտապես կապի մեջ են եղել իրենց ֆրանսիացի գործընկերների հետ, ընթացքում այցելություններ են եղել ֆրանսիական կողմից, պլանավորվում է եկող տարի նորից այցելություն մեր վարպետների Ֆրանսիա, մշտապես դա կատալոգորսման կարիք ունի։ Երկակի ուսուցումը Եզնիկ Մոզյան ուսումնարանի առաջարկած գլխավոր նորույթներից մեկն էր, հաջողվեց գործնականում կիրառել։ Մենք ունենք ուսուցման երկու վայր։ Դա ուսումնական հաստատություն է և շինարական հարթակները, շինարական ընկերությունները, որոնք մեկը մյուսին լրացնում են։ Դրա համար երկակի, այսինքն երկու տեղ կամ հերթագայությամբ, քանի որ մեկը մյուսին հերթագայում են ուսուցման վայրեր, իսկ աշկերտային ուսուցումը մենք գիտենք, որ դա շատ հնուց եկած հասկացողություն է, երբ որ սերնդե սերունդ արեստը փոխանցվում էր, աշկերտային ուսուցումն էլ այդտեղից է, որ մենք ներմուծել ենք մեր բառապաշարի մեջ, դրանք բոլորը նույն բաներն են։ Սա շատ արդյունավետ ուսուցման համակարգ է և լուրջ ծանրակշիռ հիմքեր կար, որ մենք այս համակարգով ենք որոշել, որ սկսենք մեր ուսումնարանի գործունեությունը։ Տարիներ, այսքան կարելի ասել մոտ մի հարյուրամյակ, արևմտյան Եվրոպան արդեն այս համակարգով ուսումնական հաստատություններ ունի, նույնիսկ ֆրանսիական մի հաստատություն, որի հետ մենք համագործակցում ենք, անցած տարի 50-ամյակը նշեց, և 10 տարիների փորձը ցույց է տալիս, որ այս համակարգը շատ արդյունավետ է, քանի որ ստացած տեսական և գործնական գիտելիքները աշկերտները ամրապնդում են իրական աշխատանքներում, այնտեղից իրենք որոշակի հարցեր են կուտակում, հարցերի պատասխաններ է ստանում են ուսումնարանում, և ուսումնարանում ստացած հարցերի պատասխանը ստանում են շինարական հարթակներում, և հատկանշական է նաև, որ այս ուսուցման համակարգում շատ մեծ դեր ունի ոչ միայն արտադրական ուսուցման վարպետը, որ դասավանդում է ուսումնարանում, այլև համարժեք իրեն էլ շինարական ընկերություններում գոյություն ունի աշկերտության վարպետ հասկացողությունը, որին կծվում են աշկերտները, որը և պատասխանատվություն է կրում աշկերտների անվտանգության համար, իրենց ճիշտ աշխատանքի, այլև գիտելիքները ուղղակի ինքն է, որ փոխանցում է իրենց և վերահսկում է իրենց աշխատանքը։ Այսինքն նաև շինարական կազմակերպությունում են լավագույն վարպետները ընտրվում որպես ուսուցիչ ապագա վարպետների համար։ Հենց իրենք են, որ կոչվում են աշկերտության վարպետ, դա էլ նոր տերմին է, այսպես ասած։ Ծրագրի այս հատվածը իրագործելու համար նաև օրենսդրական փոփոխությունների կարիք եղավ և մի մասը կարծես արդեն իրականացվել է, օրենսդրական կարգավորումների մասով արդեն ամեն ինչ ավարտված է, թե առջևում դեռ նոր փոփոխություններ կլինեն։ Օրենսդրական փոփոխությունների մասով առաջին փուլը ավարտված է, դա վերաբերվում էր հիմնականում փոփոխություններ և լրացումներ կատարելու
masov. Քանի որ մեր կրթության մասին օրենքում աշկերտ հասկացողությունը որպես այդպիսին սահմանված չէր, հարկային օրենսգրքում լրացումներ, փոփոխություններ արվեցին, որպեսի գործատուներին հնարավորություն տրվի առանց իրենց գործնեությունը վնասելու մեր հետ համագործակցություն ապահովել. Այն է, մեծ արտոնություններ տրվեցին գործատուներին, որ իրենք աշկերտներին տալով որոշակի վճարումներ, այո, աշխատավարձ կամ դրան հավասարեցված վճարումներ, 150%-ի չափով տրված վճարումների շահութարկից ազատվում են։ Դա մեծ առավելություն է և շահագրգիռ կազմակերպություններ անշուշտ որ շատ կան մեր հետ համագործակցելու, նաև աշկերտության պայմանագիրն է կազմվել, որը որ քառակող պայմանագիր է, աշկերտության պայմանագիրը կնքվելու է ուսումնական հաստատության, արտադրական ձեռնարկության կամ շինարական ընկերության ծնողի կամ պատասխանատու անձի և աշկերտության վարպետի միջև։ Իսկ հենց քառակոմ համաձայնագիր է, որ կարգավորում է հարաբերությունները։ Ինչ եմ ասում առաջին փուլը օրենսդրական փոփոխությունների, որտեվ սա, քանի որ նոր գործընթաց է, որ մենք սկսել ենք, միայն ուսումնական գործընթաց չի, սա նաև արտադրական հատվածի հետ համագործակցության գործընթաց է, դրա համար ընթացքում միանշանակորեն նաև երկրորդ գուցե երրորդ փուլի օրենսդրական փոփոխություններ կլինեն, շատ փոփոխություններ դրանք ընթացքում են թելադրելու մեզ, թե ինչ բացեր կան, ինչ ձևով պետք է լրացվեն, ինչ ձևով կատալոգորսվեն, որտեղ աշխատանքային օրենսգրքի հետ կապված որոշակի փոփոխություններ գուցե կլինեն, պետք է հստակ սահմանվեն, թե անչափահասներին ինչ աշխատանքներ են թույլատրվում, ինչը չեն թույլատրվում, աշխատանքի վերահսկողությունը պետք է բարձր մակարդակի վրա դրվի անշուշտ, շահագործումը բացառելու և այլն և այլն։ Շատ հարցեր կան իհարկե, քանի որ համակարգը նոր է մեզ մոտ դեռ։ Քանի որ ուսումնական տարին ավարտին է մոտենում, նաև բուն ուսումնական պրոցեսին անդրադառնանք, արդյունքները ինչպես եք գնահատում։ Անհանգստություններ կար, որ գուցե եւ չաշխատի, գուցե եւ չստացվի կամ մեծ ջանքեր պահանջվեն, բայց փաստորեն տեսանք, որ շատ շնորհալի երեխաներ կան, որոնք որ շատ արագ ըմբռնեցին, ինչ որ ուսումնական պրոցեսում իրենց տրվեց, և հիմա մենք տեսնում ենք բավականին լուրջ հմտություններ ունեցող տղաների, որ վստահություն է մեզ հաղորդում շարունակել նույն տեմպով, նույն համակարգը, փաստորեն ինքը արդեն իսկ արդյունքներ է տալիս, և պետք է հետևողականորեն կատալոգորցելով առաջարժվել։ Հաջորդ հարցս երկու ենթատեքստ ունի։ Նախ սովորաբար արհեստագործական ուսումնարան դիմում են դպրոցների ոչ ամենաուժեղ աշակերտները, երկրորդը արհեստագործական ուսումնարաններում հանրակրթական առարկաներում թերանալը, այսպես ասենք, սաներին ներվում է։ Եզնիկ Մոզյան ուսումնարանում էլ է այս ավանդույթը պահպանվում։ Ակնկալվում էր իհարկե, որ պետք է շատ ցածր առաջադիմություն ունեցող դիմորդներ մենք ունենանք դպրոցներից եկած, իհարկե մի զգալի մասը այդպիսին են, այդպիսին էին նույնիսկ արդեն անցյալով կարող եմ ասել, որտեղ բավականին լուրջ արդեն փոփոխություններ ենք մենք արձանագրել, բայց կան նաև դիմորդներ, որոնք բավականին լուրջ գիտելիքներ ունեն և դա շատ ոգևորում է, այսինքն մտածելակերպի մեջ էլ կա փոփոխություն արդեն հասարակության, որ պարտադիր չի, որ վատ սովորող երեխան գնա արհեստագործական ուսումնարան, կան երեխաներ, որ բավականին լավ իրենք գիտելիքներով բավականին բարձր մակարդակով ընդունվել են։ Ինչ վերաբերում է հանրակրթական առարկաներին, նախ, քանի որ արհեստագործական կրթության մասին է խոսքը, հանրակրթական առարկաների ծավալը ավելի փոքր է, քան օրինակ ավագ դպրոցներում, բայց մենք հակառակը շատ մեծ շեշտադրում ունենք հանրակրթական առարկաների դասավանդման բարձր մակարդակի վրա, քանի որ առանց հանրակրթական առարկաների մասնագիտական կրթություն տալը մեր տեսակետից դա ուղղակի ոչ միայն բաց թողում է, այլև մեծ սխալ է։ Այսինքն հնարավոր է, որ ցածր առաջադիմություն ունեցող սանը ուսումնարանից հեռացվի։ Սկզբունք ունենք, որ միայն ու միայն ուսումնարանից հեռացվում են
այն սովորողները, ովքեր որ բացակայությունների պատճառով չեն հաճախում դասերի եւ վարքետ կապված խնդիրներ ունեն։ Իսկ մնացածը մենք համարում ենք, որ եթե գիտելիքներ չեն ձեռք բերում, ուրեմն դա մեր մանկավարժական կոլեկտիվի մեղքն է, մենք ենք թերացել, որտեւ մենք գործ ունենք երեխաների հետ, որոնք որ ունեն ընդունակություններ, ունեն աշխատասիրություն, մենք է որ պետք է սերը արտնասնենք դեպի գիտելիքը։ Արհեստավորի մասնագիտությունը այսօր երեխայի համար գրավիչ չէ, որովհետև տեսնում ենք արհեստավորների մեծ մասին ներկան։ Հիմնականում չարչարանք, փոշոտ, կեղտոտ, այսինքն գրավիչ բան չկա երեխայի համար, որ ինքը որոշի դառնալ արհեստավոր։ Եզնիկ Մոզյանի շրջանավարտը ինչ արհեստավոր է դառնալու, լրացնելու է մեր ճանաչած արհեստավորական խավի շարքը, դառնալու է գործարար, թե սա մի նոր կատեգորիա է, որը մենք մի քանի տարի հետո պետք է գնահատելու առիթ ունենանք։ Եզնիկ Մոզյանի շրջանավարտը ինքը ունենալու է որոշակի որակներ, որոնք անշուշտ որ տարբերվում են մինչև այսօր մեր ունեցած արհեստավորներից, քանի որ արհեստավորների մեծ մասը, ինչ որ մենք ունենք, հիմնականում ինքնուս են, ավակ սերնդի ներկայացուցիչները իհարկե լավ կրթություն են ստացել ժամանակին, լավ հմտություններ ունեն, բայց հիմա հիմնականում ինքնուս են։ Կան լավ արհեստավորներ, որոնք մեզ օգնելու են նաև, բայց որակները, որոնց մասին ես ուզում եմ ասել, նախ պետք է շատ իրենք բարեխիղճ լինեն, անպայման, դրա վրա մենք շատ մեծ շեշտադրում ունենք, պատասխանատու լինեն իրենց աշխատանքի հանդեպ, և իհարկե մակարդակ ունենան, կիրթ և բարոյական լուրջ արժեքների տիրապետ են։ Բայց մյուս կողմից էլ ես ասեմ, որ մի քիչ թույլ տվեք չհամաձայնեմ ձեզ հետ, որ արհեստավորները, ճիշտ է, իրենց աշխատանքը դժվար է հիմնականում, փոշոտ է, ներկվում են և այլն, բայց կարողանում են արժանապատիվ ձևով իրենց ընտանիքը պահել նաև, որտև այսօրվա դրությամբ եթե նայենք, արհեստավորները բավականին լուրջ գումարներ են վաստակում, և արհեստավորի մասնագիտությունը դա պաշտոն չի, դա կորցնելու ենթակա բան չի, միշտ իր հետը և ամբողջ աշխարհում արհեստավորը մնում է արհեստավոր։ Խոսենք գալիք ուսումնական տարվա մասին։ Այս պահին ուսումնարանը մասնագիտությունների 3 հիմնական խումբ է առաջարկում, եկող ուսումնական տարվա համար նորություններ նախատեսվում են։ Եկող ուսումնական տարվա համար մենք ունենք ևս 2 նոր մասնագիտություն ավելացնելու։ Դա մետաղագործական աշխատանքներն են և էլեկտրատեխնիկական աշխատանքները։ Եվ այդ մասնագիտությունների վարպետները արդեն վերապատրաստում անցան Ֆրանսիայում, վերադարձան մեր մոտ, հիմա աշխատում են արդեն իրենց ուսումնական ծրագրերի վրա, իրենց հավաքակազմը արդեն հավաքելու ուղղությամբ են աշխատում, գործիքների, սարքավորումների համալրման մասով են աշխատում։ Մենք արդեն 2016-17 ուսումնական տարում ունենալու ենք արդեն լիարժեք 5 մասնագիտությամբ գործող ուսումնական հաստատություն, այն ինչ որ նախորոք նախատեսված էր, բայց իհարկե դա դեռ ավարտը չի, ինչ որ նախատեսված էր։ Ընթացքում մենք նաև որոշ մասնագիտությունների գծով դեռ շատ հեռուն են գնալու, ապագայի ծրագրերը արդեն կան մշակված մինչև 2018 թվականը։ Դա հիմնականում վերաբերվում է էլեկտրատեխնիկական աշխատանքներին, բացի դա մենք նաև նախատեսում ենք վերականգնվող էներգիաների դասավանդումը հուլիս ամսին, հուլիսի կեսերին մեր մոտ մենք ընդունենք մեր ֆրանսիացի գործընկերներին, որոնք տեղադրեն արևային էլեմենտներ, ուսումնարանի տանիքում կտեղադրվեն 14 ֆոտովոլտաիկ էլեմենտներ են կոչվում դրանք։ Բացի դա մենք նվերներ ենք ստացել նաև ռոբոտներ և ավտոմատացման համակարգեր, որոնք օգտագործելու ենք արդեն 2018 թվականից սկսած, 18-19 ուսումնական տարուց, մեր մոտ նաև կզարգանա ռոբոտատեխնիկան և ավտոմատիկան, որը որ ժամանակակից շատ պահանջված ճյուղ է արտոնաբերության մեջ։ Թերևս նաև մասնագիտությունների ցանկի հետ է դա կապված, առայժմ աշկերտների թվում աղջիկներ չկան։ Աղջիկներ 2015-16 ուսումնական տարում մեր մոտ գրանցվեցին 5-6 աղջիկ,
Բայց հիմնականում ծնողների միջև տարաձայնության արդյունքում ճաճախեցին, բայց այս տարի ունենք 4 կամ 5 աղջիկները արդեն, որ ծնողների հետ միասին եկել գրանցվել են, որոնց համար շատ հետաքրքիր մասնագիտություններ են, օրինակ խճանկարի իրականացումը կամ նկարիչ ներկարարի մասնագիտությունները, ինչու՞ չէ, նաև աղջիկներ կան, օրինակ հենց Ֆրանսիայում, որ իրենք սալիկապատման աշխատանքների լուրջ վարպետներ են, ամբողջ ռեգիոնի մասշտաբով նույնիսկ առաջին տեղն են զբաղեցնում մրցույթներում, պես որ կամաց-կամաց կարծրատիպերը կփոխվեն։ Պայմանների մասին խոսենք, այս տարի բոլոր աշակերտները անվճար էին սովորում, կրթաթոշակ էին ստանում, նաև շրջաններից եկած աշակերտների կեցության և սննդի հարցներ լուծվում, եկող տարի այս պայմանները կպահպանվեն։ Մեծ հավանականությամբ կպահպանվեն, չնայած դժվարություններին, որոնք շնորհիվ լղը կառավարության և Ֆրանսիայի հայկական հիմնադրամի և անհատ հովանավորների, որոնք անընդհատ մեզ օգնում են, մենք հույս ունենք, որ ոչ մի շեղում չենք ունենա, բոլորը կպահպանվեն, ամեն դեպքում մեր ուսանողները մինչև վերջ իրենք նույն պայմաններով կսովորեն կավարտեն, նոր ընդունվածներու համար նույնպես ձգտելու ենք պահպանենք։ Նորակալություն հետաքրքիր զրույցի համար, պարոն Կարապետյան, հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Եզնիկ Մոզյան ուսումնարանի տնորեն Վասպուրակ Կարապետյանը, իրական հատվածը եթերում կլինի մեկ շաբաթ անց, մինչ հանդիպում։